Շնորհակալ եմ գլխավոր քարտուղարին օգնական պարոն Միրոսլավյանչյանին համապարփակ տեղեկությունների համար։ Ողջունում ենք մասնակցող նախարարներին, այլ բարձրաստիճան պաշտոնյաներին այս նիստի ներկաներին։ Պարոն նախագահ, նիստը տեղի ունենում, երբ Նյու Յորքում հավաքվում են աշխարհի առաջնորդները, որպեսզի ընդգծեն, թե որքան կարևոր է և որքան առաջնահերթ է երկխոսությունը և խաղաղ երկխոսության միջոցով աշխարհի ճգնաժամերը հաղթահարելը, պահպանելու համար ժողովուրդների անվտանգությունը և մեզ թույլ տալու համար բազմակողմ գործողություններով հաղթահարել ընդհանուր մարտահրավերներն։ Այս համատեքստում ԱՄՆ ողջունում է հրադադարը, որին հնարավոր է եղել տարածաշրջանում հասնել 3 confirming that all parties concerned Ռուսաստանի միջնորդությամբ բոլոր կողմերը ընտրել են հանդարտ ճանապարհը և լարվածության թոթափման ճանապարհը։ Հեճուկս հրադադարի, սակայն չենք կարող չընդգծել, թե ինչքան կարևոր է, որպեսզի բոլոր կողմերը պաշտպանեն քաղաքացիական անձանց, այդպեսի հանձնարարություն ստանձնեն և ապահովեն նրանց ապահովությունը և անվտանգությունը լարվածության պայմաններում։ Մենք բարձր ենք գնահատում ռուս խաղաղապահ թիմերի տեղակատարումը քաղաքացիների համար ապաստան տրամադրելու առումով վերջին օրերին։ Մենք միևնույն ժամանակ մեծ ափսոսանք ենք և ցավ ենք այդում քաղաքացիական անձանց մահվան արդիվ։ Նաև անկեղծ ցավակցություն ենք հայտնում խաղապահների ընտանիքի անդամներին, նրանց, ովքեր սպանվեցին, զոհվեցին, կատարելով իրենց պարտականությունները։ Մենք բարձր ենք գնահատում ԿԽՄԿ-ի կարողությունը օգնություն հասցնելու դրա կարիքն ունեցողներին կողմերի համաձայնությամբ։ Այս կառուցողական մոտեցումը արդյունավետ օրինակ է, թե ինչպես կարելի է երկխոսության միջոցով բոլորի համար դրական արդյունքների հասնել, հատկապես թեթևացնել քաղաքացական անձանց տառապանքը, տրամադրելով անհրաժեշտ մարդասիրական օգնությունը։ Այս համատեքստում մենք ողջունում ենք մարդասիրական օգնության մատակարարումներն այս շաբաթվա ընթացքում, ինչպես նաև տեղորայքի մատակարարումը տարածաշրջանում գտնվող հիվանդանոցներին։ Եվ վերջինը, ԱՄՆ ընդգծում է, որ անհրաժեշտ է պահպանել և կայունացնել հրադադարը։ Շարագրգիր կողմերը պետք է զսպվածություն ցուցաբերեն և խուսափեն իրավիճակը սրող գործողություններից, պաշտպանելու համար քաղաքացական անձանց կյանքը և տարածաշրջանի անվտանգությունը և ապահովությունը, որը որպեսզի լրացուցիչ հետևանքներ չառաջանան նոր լարվածության պատճառով։ Պարոն նախագահ, քաջալերող է այն հանգամանքը, որ այսօր Եվլախում եղան բանակցություններ, մենք հույս ունենք, որ բանակցությունների միջոցով կամրապնդվի փոխմբռնումը, մենք ընդգծում ենք, որ կարևոր են ՄԱԿ-ի կանոնադրության սկզբունքները, այդ թվում հարգանքը պետությունների ինքնիշխանության տարածքային ամբողջականության նկատմամբ և վեճերի խաղաղ հանգուցալուծումը։ Վերջին իրադարձությունները ցույց տվեցին, թե որքան փխրուն է իրավիճակը տարածաշրջանում և որքան հրատապորեն է անհրաժեշտ լրացուցիչ երկխոսություն բոլոր մակարդակներում, որպեսզի ճանապարհ հարթվի խաղաղ և բարեկեցիկ ապագայի համար։ Հանուն Ադրբեջանի և Հայաստանի ժողովուրդների շնորհակալություն, պարոն նախագահ։